Այսօր մեր վերջի դասի օրը մենք հրաժեշտ ենք տալիս մեր սիրելի դպրոցին, մանկությանը և առաջին քայլերն անում դեպի մեծ կյանք։ Այսօրը մեզ համար մի փոքր տոն է, մի փոքր տխուր օր, բայց միևնույն ժամանակ լի ուրախությամբ ու երազանքներով։ Դպրոցական հիշողությունները առաջին դասարանից մինչև այսօրվա օր մեր սրտերում են ու կմնան հավերժ։ Եվ հիմա հրավիրում ենք բոլորին միասին վայելելու մեր վերջին դասի գեղեցիկ, հուզիչ ու հիշարժան պարերը։ Սիրելի աշակերտներ, առաջին հերթին ես իմ երախտիկի խոսքերը, իմ խոնարհումն եմ ուզում հայտնել ծնողներին և դասվարին, 12-րդ դասարանի դասվարին, Արմինե Հարգելուն, ընկեր Էգնատոսյանին։ Ինչևէ, սիրելի աշակերտներ, լսել ենք հաճախ, որ ասում են, դպրոցը դա գիտելիքի աղբյուր է։ Աղբյուրից ով որ խմում է, հագենում է իր ծարավը։ Օրորոցի վրա ճարվեց։ Վարեն, վարեն, այդ աչքերը չունեն վարել։ Սիրելի ուսուցիչներ, մենք գիտենք, դուք միշտ մեր կողքին եք եղել, ուղղելով մեր սխալները, տպելով կարմիր գրիչներով մեր տետրերը, հասցնելով դասը ամենաանսպասելի պահին։ Իրոք, ձեր կատարած աշխատանքը մեծ հետք է թողնելու մեր ողջ կյանքում։ Շատ շնորհակալ եմ ուսուցիչներին, մեր ծնողներին այստեղ գտնվելու համար։ Մենք ծնողներս միշտ պատրաստ ենք ձեր կողքին, թե դժվարության, թե ուրախության ամեն առիթներին պատրաստ ենք ձեզ աջակցելու։ Իմը շնորհակալություն է հայտնել ծնողներին։ Ես այսքան չէի լինի, եթե չլինեին իմ ծնողները, եթե չլիներ իմ համագործակցությունը և իմ ծնողների իմ կողքին լինելը։ Շնորհակալություն, ծնողներ ջան։ Քանի որ ինչպես Մարին ասեց, որ վաղը չէ մյուս օր տեղի կունենա նաև մեր ավանդական վերջի զանգի արարողությունը, այդ ժամանակ մեր ծնողներին հատուկ շնորհակալագրեր կլինեն, որ վստահել են դպրոցին, վստահել են մեզ։ Երեխեք ջան, դուք այնքան երջանիկ պիտի լինեք, որ ընկեր Էգնատոսյանի պես դասղեկ ունեք։ Մի հատ բարձր ծափահարություն։